Din pancară scovancea din vrașe, thank you.
razgovaro. Kokođan pan Hadlini, čampi da bra od kremita, sir da skarmir vatini. Čampi da bra od kremita, sir da skarmir vatini. Շնորհակալությունը հայտնել բոլոր մասնակիցներին այս գեղեցիկ հանդիսույթին մասնակցելու համար։ Շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր իրենց հիշողություններով, իրենց խոսքով համեմեցին այս հանդիսույթը գեղեցկացնել, իրենց երաշտական ելույթներով, իրենց կատարումներով, իրենց երգերով, իրենց կատակներով։ Շնորհակալություն բոլորին, բարի ձեզ, թող Աստված պահապան ձեզ ձեր արվեստի և անհատական կյանքի ընթացքը։ Ես ձեզ շատ սիրում եմ, ես ձեզ օրհնում եմ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով։